ես եմ հավատում դրան նույն պատճառով։ Դու բայց դու հավատում ես, որ փող ես, չէ՞։ Ես հեռուստադիտողներից ուզում եմ ներողություն խնդրեմ, որ իմ գործընկեր անգամ այս անմեղ եթերը փորձում է օգտագործել։ Իմ տպավորությամբ Աշոտյանը շատ անհավատեր այսօր։ Սիրում եմ իմ գործընկերը, այս միամիջու ստրությունը լորեցիական։ Կոտայքի մարզի Նոր Գեղի գյուղի գլխավոր փողոցը եւ մշակույթի տունը կրում են արդեն 32 տարի պաշտոնավարող ու գործող գյուղապետի Ֆրոնտիկ Թևոսյանի անունը։ Այո, ես հավատում եմ կանման բան, որովհետեւ հանրապետական կուսակցությունը դա հարիր բարք է, այսպես կոչված, եւ չեմ բացառում, որ նաեւ Երևանում նման անվանակոչումներ լինեն ապագայում։ Ես եմ հավատում դրան նույն պատճառով։ Դու բայց դու հավատում ես, որ փող ես, չէ՞։ Ես հավատում եմ, որտեղ տենց է, բայց դու հավատում ես, որ փող ես։ Իրականում սա ճիշտ է, Նոր Գեղի գլխավոր փողոց եւ մշակույթի տունը կրում են Ֆրոնտիկ Թևոսյանի անունը։ Դե սաղս գիտենք, որ տենց է դա։ Գիտենք, հա։ Մեր Ֆրոնտիկն է, էլի։ Ուկրաինայի նախկին նախագահ Վիկտոր Յանուկովիչը Լվովում իր հրապարակային ելույթներից մեկի ժամանակ հայտարարել էր. Այստեղ են հավաքվել երկրի լավագույն գենոցիդները։ Իսկ երբ կողքից հուշել էին, որ պետք է գենոֆոնդ բառն ասի, շարունակել էր նաև գենոֆոնդը։ Հավատում եմ։ Չեմ հավատում։ Ես հավատում եմ, որովհետև ուկրաինական քաղաքականության մեջ դա առաջին դեպքը չի, եւ Յանուկովիչը եւ Կլիչկոն եւ Յուշչենկոն եւ այսօրվա նախագահ Պարոշենկոն նմանատիպ տարբեր գիքսեր անում են շատ։ Չեմ հավատում, հուսով եմ, որ ուկրաինական քաղաքական վերնախավը մի քիչ ավելի լավ է պատրաստվում ելույթների, զարմանալի է գործընկերը չստեսակետը շատ բաց քննադատեց իսկ իրենց կողմից սիրված արևմտյան ուղղություն ունեցող ուկրաինական պետության արևմտյան ղեկավարներին, որ բանը փոխվել ելքում չէ, բայց նա թվարկեց Պորոշենկո, Կլիչկո, բան չի փոխվել, բանը փոխվել ելքում ու դա ինձ դուր է գալիս։ Իրականում սա ճիշտ է, Վիկտոր Յանուկովիչը նման հայտարարություն նման ձևակերպում արել է։ Էսեք Վիկտոր Յանուկովիչը մի մարդ է, որին հանրապետական կուսակցությունը, որի անվան հանրապետական կուսակցությունը Սպիտակ քաղաքում հրապարակ անվանակոչել։ Եվ սա շատ կարևոր է։ Ես հեռուստադիտողներից ուզում եմ ներողություն խնդրեմ, որ իմ գործընկերը անգամ այս անմեղ եթերը փորձում է օգտագործել։ ԱՄՆ նախկին նախագահ Ջորջ Բուշը մի անգամ հայտարարել է. Ես պատիվ ունեցա սեղմելու այն քաջ Իրաքցու ձեռքը, ում ձեռքը կտրել էր Սադամ Հուսեյնը։ Հավատում եմ, որ նման բան ասած կլինի։ Ես փորձեմ չհավատալ ոչ թե այն պատճառով, որ իրենք ինչ ասում են սխալը, այլ այն պատճառով, որ լորեցի չեմ եւ երևի թե տենց միամիտություն, հա, կտենց։ Իրականում սա ճիշտ է, Ջորջ Բուշը նման բան ասել է։ Հայտնի է, որ Վլադիմիր Պուտինը որսի ու ձկնորսության մեծ սիրահար է, ինչպես նաև բնության գրկում ոչ ստանդարտ բաներ անելու։ Այսպես նա մի անգամ դելտապլանով թռել է կռունկների երամի հետ, մեկ անգամ էլ լուսանկարվել է գորշ արջին ձյուպես հեծնած։ Երկրորդ պնդումը սխալ է, առաջի պնդումը ավելի շատ ֆոտոժաբաներ էր, բայց եղել է նման բան դելտապլանով թռիչք։ Առաջինին հավատում եմ ենթարկին, երկրորդին ոչ, ամբողջությամբ ոչ։ Ես չեմ հավատում երկուսին էլ, եւ այո, նա սպորտի սիրահար է, բայց արջի հեծնել եւ նաեւ դելտոպլանով էլ երամի հետ չի դրել, բայց մոտորերը քաղաքականությունից մի քիչ ավելի լավ են հասկանում։ Այս օրերին մի նկար կար, տկտոր մարդկանց երամ էր ուրեմն թռնում, այս նկարը էլի կոլաժ էր ու գրած էր, որ ռուս դիպլոմատները վերադառնում են տուն։ Իստումը դուս երամի նկարը ֆոտոմ է տկտոր մարդկանց մասով։ Ոնց որ հանրապետականներից էին տարածել ու քանիշը։ Իրականում սա սուտ է, Պուտինը ճիշտ է դելտապլանով թռել էր կռունկների հետ, բայց արջ երբեք չէր հեծել։ Սամվել Ալեքսանյանը արժանացել է աշխարհի վիսկի արտադրողների ֆեդերացիայի ոսկե մեդալին տարածաշրջանում այս խմիչքի արտադրություն հիմնելու եւ իրացման աննախադեպ աճ ապահովելու համար։ Ես չեմ հավատում։ Գիտեմ, որ վիսկի արտադրում է պարոն Ալեքսանյանը, եթե չեմ սխալվում, Երաքում է վաճառվում հիմնականում, բայց որ վիսկի արտադրողների կողմից ինչ-որ մեդալի արժանանա, հա, չեմ հավատում։ Չեմ հավատում, միանշանակ չեմ հավատում, ու ես ողջ հարգանքով Սամվել Ալեքսանյանի ձեռնարկատիրական ջիղին եւ նախաձեռնությունների էքսպորտի խրախուսմանը եւ այլն հուսամ վիսկու համաշխարհային ֆեդերացիան նաեւ որակի վրա ուշացում դարձան։
հաղթեց պարոն Մարուկյանը, կարող եք շնորհավորել միմյանց։ Ես շնորհավորում եմ պարոն Մարուկյանին, սա ապրիլ ամսվա իրենց ամենամեծ հաղթանակն է լինելու։ Շնորհակալ եմ, մեր հաղթանակները միշտ են ապրիլում։ Իմ տպավորությամբ Աշոտյանը շատ անհավատ էր այսօր և նա չեր քայլում իրենց հավատանգով փոխենք սլոգանի հետ։ Նա ուղղակի հակադրվում էր իրենց սլոգանին, բայց ես միամիտ հավատալով շարժում էի առաջ և փաստորեն հաղթեցի։ Սիրում եմ իմ գործընկերոջ այս միամիտ շուստրությունը լորեցիական, որովհետև իրականում պարոն Մարուկյանը իր քաղաքական ուղենիշների մեջ առնվազն 5 տարի հետ է մնացել, մեր վերջին սլոգանը հավատանքով փոխենքը չէր, անվտանգություն և առաջընթացներ։ Ինձ մոտ այդ մեկ վերջինն էր տպավորվել, որովհետև դա առաջին անգամ եկա ժամանակ պատգամավոր դարձել, միամիտ ընտրվել եք, չեք հավատում ձեր երկրին։ Ես էլ հիշեցի, ուզում ասեմ, այդպես միամիտ նաև ընտրություններն եմ հաղթել։ Գիտեմ, գիտեմ, ես ձեզ լավ գիտեմ։ Երկու առաջ մեկ հարցազրույց էր տալիս, ասում էր, ոնց կարող էր նա ընտրվել, էլի հիշել են, էլի։ Շատ շնորհակալություն։ Շնորհակալություն։